Շիրակի մարզի Չիրային գոտիներում լողալը խստի վարկելված է։ Մարզի փրկարարական վարչության պետն ազգաբնակչությանը մեկ անգամ ևս հիշեցնելով այդ մասին հավելում է. Մարզի տարածքում առկա 7 ջրամբարները, գետակներն ու լճակները չեն հսկվում։ Հետևաբար այդ տեղերում լողալ չի կարելի։ Հոսող ջրեր են, սառը ջրեր, տիղմային հատակ ունեցող, ներծծող քաշող ջրեր են, ունեն տարբեր տեսակի վտանգներ են իրենց ներկայացնում, որ և ոչ մեկը նախատեսված չի լողալու որպես լողապ օգտագործելու համար, և բացի դա ուզում եմ շեշտեմ, չի վերահսկվում։ Նախորդ տարիների հետ համեմատած այս տարի Շիրակի մարզում ջրահեղձման դեպքերն ավելացել են։ 2009 թվականի ընթացքում գրանցվել է ջրահեղձման 1, 2010-ին 4 տարին դեռ չփոլորած, նույնքան դեպք էլ գրանցվել է 2011-ին։ Վերջին դժբախտ պատահարը տեղի ունեցել հուլիսի 31-ին Ախուրյան գետում։ Խեղդվածը Ախուրյան գյուղի բնակիչ 22-ամյա Ազատ Ալեքսանյանն է։ Միայն ժամեր անց է փրկարարներին հաջողվել խեղդվածի դին հանել։ Դա քաշող տեղ էր և 14 մետր խորության մեջ էր գտնվում և քաշող տեղ էր և տղայի գլուխը անգամ երիտասարդի վերջի 22 տարեկան տղան, որը որ ջրահեղձվել էր, գլուխ անգամ սեղմվել էր քարերի արանքում։ Ինչն է պատճառը, որ հաճախ հատկապես ջրահեղձման դեպքերի ժամանակ մարզի փրկարարական վարչությունը դիմում է Երևանի կամ Սևանի փրկարարների օգնությանը։ Շիրակի մարզի փրկարարական վարչության պետ Մարատ Սարիբեկյանի պարզաբանումն այսպիսին էր. Մենք տեխնիկայով հագեցված ենք, մենք ունենք տեխնիկական բոլոր միջոցները և հագուստ համապատասխան և լաստեր և ամեն ինչ։ Պարզապես ինչ ջրասուզակը, որը որ այդ պահին ջրասուզվեց վերջի ջրահեղձման ժամանակ, մատնացույց արած տեղերը, որտեղ որ քաղաքացիները, որոնք որ նկատել էին, տեսել էին տղային ջրահեղձվելու ժամանակ, մատնացույց արված տեղերը ինքը ամբողջությամբ ման եկավ, այդ տեղերը լրիվ ամբողջությամբ ինքը զննեց, չհայտնաբերեց, չհայտնաբերել չի նշանակում ինքը ունակ չի, ինքը տեխնիկապես հագեցված չի եւ այլը եւ այլը։ Երկավ Երևանի աշխատակիցամբ, որը իրար հետ համատեղ աշխատանքի շնորհիվ նոր հայտնաբերեցին դին։ Ի դեպ նշենք, որ բացի ջրահեղձման դեպքերից այս տարվա ընթացքում մարզում գրանցվել է 146 արտակարգ իրավիճակ, որոնցից 118-ը տեխնացին է եղել, 12-ը տարերային, 16-ը սոցիալ-կենցաղային բնույթի։ Գյումրի, Press AM.